Վիկտոր Համբարձումյան։ Վիկտոր Համբարձումյանը ծնվել է սեպտեմբերի 5-ին Թիֆլիս, Թիֆլիսի նահանգ, Ռուսական կայսրությունում 1900 թվականին։ Հայ աստղագետ և աստղաֆիզիկոս, տեսական աստղաֆիզիկայի հիմնադիրներից մեկը։ Համբարձումյանի աշխատությունները վերաբերում են աստղերի և միամածությունների ֆիզիկայի, արտագալակտիկական աստղագիտության, աստղային համակարգերի դինամիկայի, աստղերի և գալակտիկաների տիեզերագնացության և մաթեմատիկական ֆիզիկայի, միջուկային ֆիզիկայի բնագավառներին։ Սկզբունքորեն նոր տիեզերական հայեցակարգի հեղինակն է։ Ստալինյան մրցանակի կրկնակի, 1946 թվականից 1950 թվականին դափնեկիր է եղել, Սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս է եղել 1968 թվականից մինչև 1970 թվականին, այսինքն 10 տարի, Հայաստանի ազգային հերոս 1994 թվականին, Ռուսաստանի Դաշնության պետական մրցանակի դափնեկիր, արժանացել է բազմաթիվ ակադեմիական պարգևների, Բյուրականի աստղադիտարանի հիմնադիրն է։ Իսկ 2010 թվականին հիմնվել է Համբարձումյանի անվան միջազգային գիտական մրցանակ։ Մրցանակը կշնորհվի աստղաֆիզիկայում, ինչպես նաև ֆիզիկայի, մաթեմատիկայի հարակից ոլորտներում նշանակալի գիտական աշխատանքների համար անկախ գիտնականի քաղաքացիական պատկանելությունից։ Վիկտոր Համբարձումյանը մահացել է օգոստոսի 12-ին 1996 թվականին 87 տարեկան, Բյուրական, Արագածոտնի մարզ, Հայաստանում։